Չորրորդը տարբերվելու երրորդից։ Չորրորդը ինձ Չորրորդը, մի րոպե ես ասեմ, հետո դուք ամ։ Չորրորդը Պետրոս ջան, նենց քիփլի կա լինելու էլի։ Էս երրորդը արա նենց անտեր-անտիրական բան էր։ Մեծ, ես իմ Արցախ էր մեջը, ազատագրված տարածքներ կային, ասենց Լաչին, Քյալբաջար, Տավուշ, Մեղրի, ասենց Սյունիքը հեռու է, թմես ես արա սարերով, ձորերով, հələ մեզ իջնում ես ճշումը տատանվում է, գլխացավը տալի վրա։ Այս երրորդի մեջ Սևան կար, Սևանն էր ջուրը ցուրտ, ընդ վատ էր։ Այս երրորդը շատ, չորրորդը շատ քիփլիկ հանրապետություն ալելու, ասես մի հատ ասես պուճուր, որ ասես կանգնես, նայես կողքերդ ինչ կա, սա հանրապետությունը աչքիդ առաջ ալի։ Սա հանրապետություն, շատ, էսի շատ լավն ալելու։ Էն հետո էս բանում չորրորդում այդ հայերից քիչ են ելելու։ Հայերից քիչ են ելելու, որովհետև այդ հայերը պրոբլեմային են, էլի։ Ադրբեջանցիներ են շատ ելնելու։